Մեր շուրջ խորանում են աշխարհաքաղաքական ճգնաժամերը։ Ու այստեղ հարց է առաջանում, դուք ադեկվատ եք։ Հա, սովորական շարքային քաղաքացու մոտ հարց է առաջանում, ադեկվատ եք։ Դուք իսկապես չեք տեսնում մեր կողքը ինչ է կատարվում։ Դուք իսկապես չեք տեսնում ինչ զարգացումներ են։ Եթե դա էլ մի կողմ թողնենք, լավ, հանգիստ եք, հայերի ասած արխային եք, դուք ադեկվատ եք, երբ այս ամբիոնից գալիս եք եւ հոխորտում եք սեփականության ազգայնացման մասին։ Ես չեմ կասկածում, անելու եք, խլելու եք, ու ձեր շարքերում եղած գործարարների, այն որ օրը մեջ մի հատ սուպերմարկետ են բացում ու չգիտեմ ինչ գույքեր են ձեռք բերում, պետք եղավ իրանցնել եք ազգայնացնելու, ձեր այստեղի նստած գործարարներին եք ազգայնացնելու, բայց հասկանում եք, թե դրանով ինչ լուրջ հարվածի տակ եք դնում առկա եւ հնարավոր ներդրումները։